Բարի առավոտ։ Աստված օրդնի բոլորիս։ Շնորհակալ ենք Աստծո այս հնարավորության համար։ Շնորհակալ ենք իր խոսքի համար։ Եվ շնորհակալ ենք Աստծո, որ մեզ պիտի լսո ական չտա այդպեսի ասում խոսքը։ Որեմ դա էլ Աստծո է, եթե նա չտա, մենք չենք կարող լսել եւ հասկանալ։ Աստված, երբ որ արարեց աշխարը, նա յեդեմի պարտիզոն Մենք բոլորս գիտենք, հիշում ենք, այգիտ ընկեց եւ ասես բոլոր цаրերից ուտես, բայց այստեղ կա մի цаար, որը կոչվում է բարին եւ ճարը գիտության цаար։ Այդ цаրին չմոտենաս եւ չուտես, որովհետեւ գերազդ օրը պիտի մեռնես։ Եվ մենք պատմությունը գիտենք, դա մարդու ընտրություններ, մոտեցավ եւ այդ цаրից կերավ եւ հետեւանքը փոխանցվեց Ադամով մինչև մեզ գրված է որ բոլոր մարդկության վրա այն տարածվեց։ Եվ այնտեղ կար էլի մի царь, որ կոչվեր կյանքի царь։ Եվ իմ ոչ քրիստոնեական երախոհ պահեք, որտեվ երախոհ ավելի հետաքրիքան ես մինչև երախոհ չտանեք, ի՞նչ չեն դսի։ Տալեք Հետաքրիր է եթե հարցնամ այսքանը ինչ ասեցի Մարտը կարող է կարող է Մարտը այսքան կարճ հիշի ինչ ասեց թե մոռացավ կամ չլսեց Ես կարծում եմ, որ մենք այստեղ ենք եւ մենք պիտի մեր հնարավորությունը եւ ժամանակը օգտագործենք իմաստությամբ։ Ասոխոսքը դա բարիսերմ է, որ ընկնում է մեր սրտերի մեջ բարի պատուղ բերելու համար։ Եվ ասոխոսն ասում է, որ այն կարող է երկնքի թրչուն տանի։ Այն բարիկը, որ պիտի ինքնի քո սիրտը, դա, դա կարող է թրչուն տանի։ Ինչու ինձ բաժինը թրչուն տանի։ Միայն այն բանի համար, որ ես ուսադիր չեմ ընդհանմենը 40 րոպե պիտի մենք ամփերությամբ եւ ուշադրությամբ լսենք աստծո խոսքը։ Եվ այդ այգում նաեւ կար մի цаար, որ կոչուել կյանքի цаար։ Եվ իմ ոչ քրիստոնեական ընդհացքում իմ փնտրտուքը յեղել է ճանաչելու չարը, բարին եւ կյանքը։ Եվ ամեն կերպ մենք փորձել ենք տարբեր ժամանակ հատվածում եղել ենք ամենասուրբ վիճակի մեջ այն ստանդարտների համեմատ, որ մենք գիտենք՝ ծոմապահություն, աղոտք, կարդալ, դիշերցերեք։ եղել են անկումներ, որ թուլացել ենք եւ եղել է ընթացք, որ մենք հասկացել ենք, որ այն ստանդարտներին չենք համապատասխանում եւ Այս ամեն փնտրտուկների մեջ թեև շատ քիչ, բայց նաև հասկացել ենք, որ, որն է կյանք տվողը։ Դա ամենակարևորն է եւ աստրոկամքն է եւ աստուն հաճեցնողն է։ Ես մի հատված եմ վերցրել Աստվածաշնչից, որին, որը բոլորիս քաջա ճանոթ է։ Ուկաս ավետարան 15-րդ գլխից դա կոչվում է անարակ որթու արակը իարքե կոչվում է դա այդպես անարակ որթու արակը, բայց այնտեղ падկերված են 3 կերպար կա՝ երկու որթի եւ հայր։ Երկու որթին ներկայացնում են խորթա պատկերում են չարը եւ բարին եւ հայրը որպես կյանք տվող հայր որպես ոչ թե վերլուծում է ճարը կամ բարին ոչ թե դատապարտող է ոչ թե արթարացնող է այլ կյանք տվող է թե ճարին թե բարուն եւ ժամանակի առումով չեմ ուսում ամբողջությամբ ընթերցել անարակորթու առակը ովքեր գիտեն անարակորթու առակը ովքեր են կարթացել ովքեր չեն կարթացել կարելի ովքեր չեն բոլորը գիտեն դե ուրեմն թե որ մենք ժամանակ ծախսենք դրա վրա, բոլորը գիտեն այդ առակը եւ այդ առակը սկսվում է այսպիսի տողերով։ Ինչ նպատակ է հետապնդում այս առակը։ Մենք ապրողներս կոճվում ենք, մենք այստեղ հավակվածներս կոճվում ենք հոգեվոր մարդիկ։ Այդպես է թե այդպես չի։ Մենք նույնիսկ որ ներկայացնում ենք իրար, ասում ենք, մեր հոգեվոր եղբայրն է կամ Եսի սմարտը հոգևոր մարտ է, այսինքն կա մարտ մարմնավոր եւ մարտ կա հոգևոր, որը զգայուն է հոգու աշխարհին, որը ճանաչում է հոգևոր աշխարը, որտեղից սկիզբ է առնում ամեն բան։ Մենք քաջ մենք մենք հասկանում ենք, որ ամեն ինչ որ մարթուկյանքում լինում է, դա լինում է ճերևցած աշխարից։ Որտեղ այսպես ասում խոսքը, ամեն երևացողը սկիզբ է առնում ճերևցածից մարթը չի ծնվում անառակ դա դա ճանապար է որ մարթը թույլ է տալիս եւ թույլ է տալիս ինչու որովհետեւ կամ չի հավատում կամ զգայուն չի այն հոգուն որի հետ է մեր պայքարը այսպես ասում աստվածաշունչը մեր պատերազմը նույնիսկ պատերազմը արյունի եւ մարմնի հետ չէ այլ չար հոգիների, այն պետությունների, տերությունների, դա այդքան հզոր են, որոնց հետ է մեր պատերազմը, դրա համար ասում է զորացեք տերով, զորացեք տերով։ Ես անցած անգամ երբ որ եղբայրը խոսում էր այդ գենետիկ ժառանգությամբ երբերյալ, ես ինչ որ փորձով հասկացել եմ Ես ըrkե ես շատ մասնակետ չեմ, դա շատ բարդ ոլորտ է գենետիկ ժառանգության փոխանցումը, բայց իմ փորձառությամբ, ինչքան որ ես գիտեմ, ինչքան որ ես հասկացել եմ, իմ հոր գեները ապրում են իմ մեջ։ Եվ բավական է որ ես ուշ չգործադրեմ, դա, դա դրանք տանում են իմ հոր ճանապարով։ Եվ աստոռ ողորմությունով մենք այսօր աստծով աստծով զորացած ենք որովհետեւ դիմակայենք բոլոր այն, այն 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 ինչ որ անվանում ենք հայրաբար ժառանգված այդ ադամական այդ բնությունը աստվածաշունչ այդպես է ասում եւ փորձաբար են մենք գիտենք որ մեր կյանքը պայքար է մեր կյանքը պայքար է եւ մենք սրա մեջ չենք բարձնում, որ մենք այնքան իմաստուն են կամ լավն են, որ պայքարում են, այլ ասում ենք օրնյալ լինի Աստված, որ իր հոգին տվեց, որ նաև Քրիստոսի գեներն են ապրում մեր մեջ, որ նաև նրա զորությունն է ապրում մեր մեջ, որով մենք կարող ենք այս ամեն դժվարությունները հաղթահարել Աստծո, որովհետև հենց Աստծո խոսն ասում է, երկընքի արքայությունը ուժով է առնվում եւ ուժերները կմտնեն Եվ ասոխոստնածում է երիտասարդները կթุลանան, ուժեղները կհոգնեն, բայց աստծուն ապավինողները կնորոգվեն ուժով, վեր կսլանան, կվազեն, չեն հոգնի, դե տեսելեք վազող մարդը որ չի հոգնում։ Դա զարմանալի է, բայց հոգևորում կան վազող մարդիկ, որոնք չեն հոգնում։ Եվ սա ռաբաբելությունը աստծունն է։ Օրնյալ լինի աստված։ Ուրեմն մենք որ կոճում ենք հոգեբորներ, պիտի զգայուն լինենք այն հոգուն, որը գալիս եւ ուզում է տիրանալ, ուզում է իր կեղտոտ գործն անել, նույնիսկ հիշում եք, երբ որ դիվարին Տերիսուս ազատեց, դևը խոսեց եւ ասեց՝ մեզ մի թող, մեզ գոնե ուրկիր խոզերի մեջ, նրանք չեն կարող առանց մարմին։ Իհարկե մենք չենք կարող ամբողջ խորությամբ վերլուծել եւ հասկանալ պատճառը, բայց հասկանում ենք եւอัลսո խոսքից հավատում ենք, որ նրանք փնտրում են մարմին, իսկ մենք մարմինն են։ Նրանք փնտրում են, որպեսզի տեղ գտնեն մեր մեջ եւ իրենց կեղտոտ գործ անեն, բայց մենք հոգեւոր մարդիկ ենք։ Եվ մենք, որ հոգեւոր մարդիկ ենք, կարողանում ենք ճանաչանալ հոգեւորը եւ կարողանում ենք դիմակայել այդ բոլոր արավիկներին, ճարիկներին, որից որից մենք գոնե գիտեք մի երկրում ենք որտեղ դուրս են գալիս փողոցներում տեսնում ենք դևից բռնված մարդիկ շատ տարօրինակ, շատ տարօրինակ շարժումներով, շատ տարօրինակ բնավորությունով, շատ տարօրինակ ապրելակերպով։ ապ, Դրանք դևի նպատակը 1-ն է արծո կեր, պարանքը պղծի, կեղծի փչացնի խայտառականի։ Եվ ընդդերցելով անարակ որթու արակը որոշ բաներ կա որ մենք պիտի հասկանանք, սովորենք, նպատակը դատապարտելը չի, աստու ժողովուրդ, աստվածաշնչի նպատակը դատապարտելը չի։ Աստվածաշնչի նպատակը ցույց տալ, որպեսզի մենք չլինենք դատված աշխարի հետ։ Ցույց տալ այն ճանապարհը, որով մենք պիտի անցնենք եւ մենք պիտի զգուշ լինենք եւ մենք պիտի դիմակայենք այդ չար հոգիներին, այդ բիծ հոգիներին։ Եվ այսպես է սկսվում այդ առակը, մի մարդ երկու word-ի ուներ։ Իհարկե, առաջին որ կոչում է անառակ, եթե հարցնեմ, ինչպես կարող ես բնութագրես անառակությունը, մենք կարող ենք մի մեխանի բառով մեր իմացածիի ճ압 միանգամից արտահայտենք, ասենք որ դե հարբեցող աննազանդ անառակ ցանկությունները վատնող մի խոսքով վատ մարդ, հասարակության համար անպիտան մարդ, չար մարդ, վատ մարդ։ Բայց երբ որ մենք կարդում ենք անարակորթու արակը եւ հասկանում ենք, որտեղից է սկիզբ առնում անարակությունը, այ նրա մտածելակերպից եւ նրա վարմունքից երբեք մենք չենք կարող միանգամից պատկերացում կազմել որտեղից է սկիզբ առել այս անարակությունը։ Եվ որտեղից է սկիզբ առնում։ Հայր դուր ինձ ինչ, ինչ որ բաժին կհասնի իմ ստացվածքից որտեղ է ստեսնում առակություն մարթը ուզում է իր բաժինը բայց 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 եկեք հասկանանք խորապես որ դա սա այն ճանապարհի սկիզբն է որը որով սատանան այդ հոգին բուն է դրել մարթու մեջ եւ մարթուն ուզում է հերացնի ումից հորից դուր ինձ իմ բաժինը ներողություն, բայց երբ նվերը համարվում է բարդ, որը մարդը կարող է պահանջվի, պահանջի, սա ա, արդեն անորակ վարմունք է։ ըը եւ ինչու է ուզում այս բաժինը։ Ես խնդրում եմ միանգամից ամեն բան կարելի է համեմատել հոգևորի հետ, որտեղ այստեղ երևույթն է նկարագրված, բայց մենք պիտի համեմատենք

որտեվ նա չի կարող իր ստացվածքը ծախսի մարդը մարդը չի կարող իրեն ծախսի իր ցանկությունները, հնարավորությունները, կարողությունները չի կարող ծախսի իր մութ նպատակների համար, երբոր կա հայր, երբոր կա ընտանիք, երբոր կա աստված, երբոր կա սիրող էակ Երբ որ մարդը շրջա պատված է իր սիրներով, նա պիտի σκ xsi ինչ անել, հեռանալ, որปիսի կարողանա իր կեղտոտ նպատակները իրագործի։ Հասկանում եք, որտեղից է սկսվում անառակությունը։ Ուրեմն դժվար չի հասկանալ եւ պատկերացնել, երբ որ մարդը կամած-կամած քայլ է անում հեռու գնալու ումից, հորից, ընտանիքից, Աստծուց եւ այլն։ Դա սկիզբն է։ Ես ուզում եմ որ մենք որպես հոգևոր մարդիկ զգայուն լինենք։ Զգայուն լինենք եւ ոչ թե հերավորությունը հերու գնալը պատճառաբանենք, որ չգիտեմ, տարբեր պատճառներով մենք զգայուն լինենք եւ հասկանանք, մարդը ունի նպատակներ։ Եվ եթե նպատակները մաքուր չեն, նա չի կարող դա իրականացնի հօր ներկայությամբ, Աստծո ներկայությամբ, իր սիրելիների ներկայությամբ դռವಾಡան չի նկատվում բայց հասկանալի է որ մարթը ինքը իր պատկերացումների մեջ խորապես համոզված է քանի դու 깟 ես չեմ կարող ինձ ծախsem որովհետեւ դու ես տնօրինում իմ ստացվածքին եւ դու պիտի համանափակես իմ կարողությունները դու պիտի համանափակես իմ ժամանակը Դու պիտի սաམ་ առնantad, եթե որ հավակվում ենք հորդորվում է, հա, ժողովուրդ, Ձեր ժամանակը ծախսեք Ձեր հոգևոր կարողությունների վրա, Ձեր մտային կարողությունները ծախսեք Ձեր հոգու համար։ Եվ սա կամ պիտի ընդունվի որպես հորդոր, եւ աստծո օրհնություն, կամ էլ պիտի ընդունվի որպես արդեն հոգնեցի։ Արդեն զզվեցի։ Դու հնարավորություն չես տալիս ինձ ծախսելու իմ նպատակների համար։ Դե լավ, ինչևիցե չերկարացնենք, բայց եկեք նայենք եւ հասկանանք, որ ամեն մարդ ինքը կարող է իր ստացվածքը, բաժինը ուզի եւ ծախսի, դա ոնց որ իր գործն է, իր կամքն է եւ նույնիսկ սիրող հայրը չհամոզեց, Աստված երբեք չի համոզում հորդորում, որ գիտես, տղա ջան, Ես կարող եմ չտամ։ Դա իմն է։ Եվ ես կարող եմ չտամ, բայց հետաքրքր երբով սիրող հայրը բաժանեց եւ տվեց իր ստացվածքը եւ սա ընտրությունն է մարթու, բայց եկեք նայենք եւ հասկանանք, որ աննարին է որ մարթը ծախսի իր կարողությունը մեղքի վրա եւ ունենա լավավարտ։ Ուրեմն սա շատ կարևոր է որ մենք հասկանանք։ Որտեղ մինչև այստեղ կարելի է մտածել դե ին իմ բաժինը ինն է tour, verչ է, այսպես։ Ես ընտրություն ունեմ, բայց եկեք եկ, եկ, հասկանանք, գնահատենք, վերլուծենք եւ տեսնենք մեզանից առաջ մարդը երբոր վերցրեց իր ստացվածքը, իր բաժինը եւ ուզեց ծախսի իր նպատակների համար արդյունք ինչպեսին եղավ։ Եվ շատ արագ գրված է որ հածրեց, ծախսեց։ Արագ։ Եթե մենք հորտաննենք, մենք չենք կարող ծախսել, որովհետև հայնասած ինչ որ իմն է, քոնն է, դու չես կարող ծախսես։ Ինչքան էլ որ գործածես, դա չի ծախսվում, երբ որ հորտաննես։ Ինչ որ իմն է, քոնն է, բայց երբ որ մենք բաժին վերցրինք եւ հերացանք, մարդը վերցեց եւ հեռացա շատ արագ ծախսեց եւ բոլորը հացրեց հետեւանքի ինչ եղավ սով մենք սով միգուցե տեսած մարդ չենք բայց հասկանում ենք որ սովը դա դա աղետ է սովը թե հոգևոր թե մարմնավոր սովը դա ամենա ամենա ամենավատ երևույթն է մարդկության մեջ նույնիսկ մենք կարթում ենք որ so yerfor sov er kanayk sirieli mayrere irents yerekhanerin morthetsin yev hertov qeran ogakeu astpatashunch uzume tsuts tavor menk himak asenk che et et inch sov piti lini vor yesim erekhon de vor sov chenk tesel chi giteng bats yerfor sov yegav mayrere irents yerekhanerin qeran aitpisi Երևույթը սովը, այսինքն դա յան մի բան է սովը, եւ ոչ պակաս դա յան է հոգու սովը։ Երբ որ մարդը ծախվում է ոչ նպատակային, որտեւ մենք ստեղծված ենք նպատակային ծախվելու համար, աստո փarki համար։ Եվ երբ որ մարդը ծախվում է ոչ նպատակային, գալիս է սով, հոգու սով։ Մենք անընդհատ այստեղ հորդորում ենք որ հոգից զոված միթող քո ստացվածքը ինչ որ ունես ծախսիր քո հոգեվոր կարողությունները սնելու պահպանելու հոգից զոված միթող եւ հետո ինչ եղավ հետո մարդը դիմում է սատանային այն երկրի քաղաքացիներից մեկի մոտ գնաց եւ ասեց գործ ունից։ Հա հասկանում ենք որ այդ երկրի քաղաքացին խորթապատկեր սատանայի, որովհետեւ ինչ գործ տվեց, նա գոնե չուղարկեց որ ղար պահի, որովհետեւ դա ոնց որ փարկով գործ էր այս ժամանակի համար, խոզ պահի։ Ա, Այդպիսին է, երբ որ մարդը երբ որ, որ մարդը սոված է, երբ որ մարդը հոգին սոված է, Մարթը պիտի դիմի անպայման մեկին, Սավուղը չի կարող չդիմի ոչ մեկին, որովհետև պատասխան է պետք։ Մենք, որ ապրում ենք, մենք միշտ պատասխան ենք ուզում։ Առանց պատասխան մենք չենք կարող ապրենք, ժողովուրդ։ Մենք միշտ փնտրում ենք եւ պատասխան ենք ուզում։ Եվ երանելի ենք մենք, երբ որ մենք պատասխանը ունենք Աստծու դա երանություն է։ Բայց երբ որ մարթը սոված է եւ դիմում է ում Հոգեւոր աշխարհը այսքան լուրփ է։ Սավուղը, եթե Աստուծո ոչինչ չի տանում, պիտի դիմի կախարդներին, սատանային, բայց մենք հասկանում ենք, որ երբեք նա չի կարող լինի մեզoverline կամ ոչ մի անգամ չի կարող մեր հոգիները ապրեցնի։ Երբեք մեզ չի կարող տա փառավոր գործ, երբեք մեզ չի կարող հայտարագչանի։ Նրա ամբողջ նպատակն է, որ մեզ խայտարականի։ Ես խոսում եմ հետ évանկերի մասին։ Եվ որըսի շատ չերկարացնեմ, Աստողոսն ասում է այդ սովը ստիպեց, որ մարդը ինքն իրեն գա։ Եվ ինքն իրեն գալը ես չեմ համարում, որ դա մարդու ունտունակությունն է, ինքն իրեն գալը ես համարում եմ, որ դա Աստծո ողորմությունն է։ Եզեկելն ասում է, երբ որ Եզեկել 18:27, երբ որ անբարիշտը յետ դառնա իր араց անբարիշտութունից, որովհետև տեսավ եւ յետ դարա իր араց բոլոր հանցանքներից, նա անշուշտ պիտի ապրի։ Պիտի չմեռնի։ Ուրեմն տեսավ եւ յետ դարա։ Ժողովուրդ, ոչ ոք չմտածի, որ ես եល մի ճանապարով կանցնեմ, որ անարակորթին գնաց կհասնեմ մի տեղ մի խոսք նույն պատմությունը եւ ինքս կգամ ինձ ք الخلقի կգամ լսի հենց հիմա աստված քեզ ցույց է տալիս այն ճանապարհը որով անցավ անարակորթին այլ չասես որ չտեսա ինչու եմ ես ասում որովհետեւ ես չեմ հավատում որ աստուն փորձողների համար ողորմություն կա քո Տեր աստուն չփորձես Քո Տեր աստուն չփորձես։ Երիտասարդներ, խնդրում եմ, շատ զգայուն եք խոսքին։ Քո Տեր աստուն չփորձես եւ երբեք չասես. ես ելք անցնեմ այդ ճանապարով։ Դե թող անցնենք այդ ճանապարով, թող ո՞ր ճանապարով։ Ո՞ր ճանապարով։ Խայտարակության ճանապարով։ Ո՞ր ճանապարով ես ուզում անցնես։ Այն ճանապարով, որ Աստված քեզ ցույց է տալիս։ Եվ Աստված իր մեծագույն ողորմությունով եւ շնորհքով հորդորում է քեզ, որ դու չգնաս այդ ճանապարով։ Եվ ասենք, Տեր, լուսավորիր իմ սրտի աչքերը, որ ես տեսնեմ։ Որևէտև անբարիշտը, երբ որ տեսավ եւ գետ դարավ, անշուշտ պիտի ապրի եւ պիտի չմեռնի։ Այստեղ անմիջապես երևում է Աստծո પરા որ հոգին որտնյալ լինի աստված իր հոգով եւ ինքն իրեն գալով ասեց ես սովից մեռնում եմ ինձ ուտելը պետք ոչ թե սոված եմ այլ մեռնում եմ ինձ ուտելը պետք ես ես ես, ես չգիտեմ ժողովուրդ ով ինչ փորձառություն ունի սրա մեջ բայց ես իմ կյանքում հասել եմ մի տեղ եւ չեմ պատկերացրել որ իմ հոգին մեռնում է սովի պատճառով չեմ հասկացել ես հասկացել եմ որ մեռնում եմ ես հասկացել եմ որ ուզում եմ մեռնում ես հասկացել եմ որ կյանքը այնքան անիմաստ է որ ընդհանրապես իմաստ չկա ապրելու ոչ մի բանի մեջ չկա իմաստ ունեցար էլ չկա իմաստ չունեցար էլ չկա իմաստ երախոծ եկտեցիր եղավ երախետ ուրախացար բայց հասկանում ես որ լավն է բայց էսելի իմաստը չի գին առարելս ընդհանրապես ոչ մի բանի մեջ իմաստ չկա եւ մի բան ես հասկանում եմ որ եթե բախտը դերքը ուրախացան։ Ահա։ Եเวսի շումեմ այդ օրերը, որ ապարկել էի մեր տանը եւ մի բան էի ուզում։ Ի՞նչ կանիմաստ է, ուզում եմ մեռնեմ եւ վերջ։ Եվ հետո, երբ որ Աստված իր ողորմությունով հավեց եւ իմ հաց տվեց, հաց տվեց։ Երբ որ Աստված հաց տվեց, Եvim հոգին կընդանացավ, ես հասկացա ինչեր ինձ պետք, որովհետև Մարթը ոչ միայն հացով կապրի, ասեց, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս Արստրոբերանիդ, մի խոսք եւ հասկացար, որ ապրում ես։ Ուշադրություն դարձրեք։ Երբ որ Մարտն Ինքն իրեն եկավ, այդ Մարթը, որ ասում էր՝ «Տուր ինձ հերու գնամ», ասում է գնամ հորս մոտ։ Հերու գնացողը հիմա որոշում է՝ մոտ գնա, որովհետև մաքուր միտքը հորիցը aruhi գնա։ Մաքուր մտածելակերպը արդեն ձգտում է ուղի ընտանիք եկեղեցի հայր, որովհետև մաքուր ու մաքուր է, էլի։ Դե որ, դե որ իմ կյանքում էլ ծածուկ բաներ չկան, էլ կեղտոտ բաներ չկան, ինչի պիտի փախնեմ։ Ամեն բան մաքուր է։ Այֆոնը մաքուր է, Այփադը մաքուր է, բոլորը մաքուր է, մաքուր է։ Փախնելու բան չկա, կոդ դնելու բան չկա, ծածկելու բան չկա։ Մաքուր է։ Եվ շատ հետաքրիր է, որ Մարտը եկավ, դե իհարկե, այդ կգարտակ այնտեղ շատ հետաքրիր են խոսքերը, այն խոսքերը, որ մաքուր սրտից են դուրս գալիս մարտը երբ որ եկավ հոր մոտ դես էք ինչ խոսքերով եկա հայր մեղանչեցի երկնքի դեմ եւ քո առաջին ապաշխարությունը խոստովանություն է ժողովուրդ ապաշխարությունը դատավորություն չի հասկանում եք դա, դա լոյերություն չի որ այսպես ֆրացնեմ ցույց տամ ես դա ջահել էի հիշած ապա դե Ոչինչ։ Հա։ Տղայեմ էլի ուզեցի էտել անեմ, էնել անեմ, էսել անեմ, չէ։ Ոչ մի խոսքի չկա։ Մաքուր ապաշխարությունը, մարթու ապաշխարությունը, մաքուր միտքը խոստովանություն է։ Բարեր վեր առեք, ասում է Տերը, որ կգակ իմ առաջ։ Հասկացեք, ինչ պիտի ասեք, երբ որ կգակ ասելու։ Որովհետև եթե դու կարծում եզ, այնքան ես այնքան միամիտ ես, որ կարող ես խապվես եւ մեկին խապես մի այդ խոսկերով գնա աստոմոտ աստուն խապել չի լինի հայր մեղանչեցի երկնքի դեմ եւ քո առաջին եւ այլևս արժան չեմ քո որթին կոչվելու ինձ քո կո վարձկաների մեկիպես արա եւ իհարկե հայրը որպես կյանքի խորուր տեսեք ոչ մի խոսկով երեսին չտվեց ժողովուրդ երեսին շփրտեց չասեց էլի տղա ջան բاور ասում էի տղա ջան հլ նստի հələ տղա ջան արի փորցեմ քեզ արի միամից փորձնական ապրի տեսնեմ եթե նորմալ տղա ես այդ պատմության բանը կասեմ կբերեմ կյանք տվող հայրը որի մեջ կյանք կա առանց քննարկելու ոչ թե համաձայնվեց ծառաներից մեկի պես անի այլ ասաց բերեք ամենա ամենան բերեք ամենալ լավը եւ պատմությունը գիտեք ինչպես ընդունեց կյանք տվող աստված օրտնյալ լինի կյանք տվող աստված ժողովուրդ մենք իրար հետ էլ պիտի վերաբերվենք քյանքի այդ աղբյուրով ոչ թե բարին, ճար, վելուտություններ եւ այլ եւ այլն այլ, այլ, աստված մեզ տվել է իր հոգին որ մենք դրանով ԵՒ ապրենք եւ ապրեցնենք ոչ թե սپانենք եւ այստեղ անմիջապես ներսը բացնում այն դրական կերպարը մեծ worth-ին որը դրական կերպարեր նրա համար գիտեք ինչ է գրված այսքան տարի է քեզ ծառայում եմ եւ քո պատվերից երբեք դուրս չեմ եկել սա ըհն ինչպեսի խոստովանություն է մեզանից միգուցե եւ շատ քիչ մարդիկ կարողանան այս համարձակությամբ ասել այսքան տարի ծառայել եմ քեզ եւ քո խոսքից ընդհանրապես դուրս չեմ եկել սա դրական կերպար է այն բարին է որը ոչ պակաս մահացու է սա ֆարիսեցիների խորհրդապատկերն է որը ոչ պակաս ասեմ մարդնավոր է թե եւ թե եւ Այդքան տարի ծառայում է, հոր պատվերից դուրսի եկել, բայց զգայուն չի այն հոգուն, որը տիրում է, որովհետև երբ որ մտեցավ, ինչ լսեց, ասում է, լսեց երկի եւ բարգալուձայն եւ բարգացավ։ Որովհետև հարցրեց. «Այս ի՞նչ քեփ ուրախությունն առած ինձ»։ Այդ ծառանրից մեկ ասեց, որ «քո իղբայրը ողջ եւ առողջ» ունեկավ այստեղ շատ զարմանալի է որ նա հատկապես տխրեց ոչ ի վաղ չ եղբոր գալուստի վերաբերյալ որովհետեւ ես նկատել եմ կրոնական այդ աշխարը փարիսեական այդ աշխարը խղճում է բոլոր նրանց վրա ովքեր որ հիվանդ են եւ միգերբ հասել են տուն բայց ոչ ի վաղ չ եղբոր նրանց շատ է բարկացնում ես չգիտեմ համոզված եմ որ Եթե ղար եղբայրը եւ ծառանից մեկից լուր լսել, որ քո եղբայրը մի կեր բերեցին տուն։ Հիվանդ գցել են տուն։ Նակամտներ տուն։ Կգնար, կնայեր, այսպես մի հատ խմձի ծաղկ դար, հորը կասեր, ես քեզ չասեցի։ Պապտեսալ ինչ եղավ։ Սա ճիշտ հոգի չի, ժողովուրդ։ Սա ֆարիսեական հոգի է, որը որին իհարկե ես չեմ ուզում անուններով, բայց շատ եմ հանդիպել նման մարդկանց, ովքեր որ իրոք աստո տան մեջ երևելիներ են, կարելի է նմանեցնել, որ նրանք երկար տարիներ ծառայել են, երկար տարիներ աստո պատվերի մեջ են, բայց ես մի դեպք եմ հիշում, երբ որ մեր եղբաներից մեկ մեկը ընտանիքով այսպես վթարի ենթարկվեց եւ մահացավ, այդ երևներից մեկը այդ գալիս էր թագման տեղ ճանապարի ել գլխից այսպես Ոնց էլ կարում էր լացեր լա, լացեր են նում եւ բարձր ասում էր բայես ինքեի ասում որտեւ նա համարվում էր այդ եղբորը մոլորված եւ այլն բայես ինքեի ասում ինչի ինչի ինչ մասին խոսում ժողովուրդ մեզ պետք է քրիստոսի հոգին քրիստոսի հոգին ոչ մի կեր չի ուրախանում ամբարշտի նույնիսկ ամբարիշտի մահով հայրը երբեք ոչ մի պարագայով չի ուրախանում ворդու մահով կամ ворդու ճշմարտությունով կամ հիվանդությունով ուրեմն ինչի մասին են խոսում դրական կերպար որը զգայուն չի այն նախանդին որը ցույլ չի տալիս մտնել հորտուն որտեղ այնտեղ իր ճուզած մարդը Ինչպես է լինում։ Ինչպես է լինում, որ L1 տանմեջ երկու ըղբար չեն տեղավորվում, որտեղ մեկի փոխարեն տեղավորված է նախանձը։ Նախանձը այդպեսի բան է։ Բայց ស្ցտում է ողոքել։ Որը, ıմիջաբանով ասեմ, որ նույն հայրը, կյանք տվող հայրը դուրս եկավ, գրված էր եւ համոզում էր եղբորը դունքա։ Դսեք, դուրս չեկավ էլի, օրնակ ես մտածում եմ եսլնային դուրս կգայի, կասրի տոդուվես, դո, տոքո կո, իշ գործնա, իմ yezը չի, իմ ուլը չի, իմ ոչխարը չի, այլագոտը։ Գնա այ, էստեղից, բայց դուրս եկավ, հիմա այլ սրան է համոզում։ Լսի, քո եղբայրը ուրախ չես, որ մեռած է, կորած է։ Եկել է ուրախություն, արի Արի տուն, բայց դես էս բարի կերպարի վերլուծությունը, ինչպես է, երբ որ Մարտը զգայուն չի այդ հոգևոր աշխարհին։ Ասումա ես ես այսքան տարի կոմոդ եմ եւ դու ինձ մի ուլչ տվիր, որին բարեկամների հետ ուրախանամ։ Ուրեմն դես էկ Մարտու ծածուկ բնավորությունը որտեղ է նրա ուրախությունը հոր տնից հեռու։ Ինչ կամար քիչ բան է որ քո հայրը ուրախ է եթե քո հայրը մի բանով ուրախ է ուրախ եղիր նրա հետ քո հոր ուրախությունը արդեն պիտի լինի քո ուրախությունը երբ որ լսում ես քո հոր երջանկությունը եւ ուրախություն նրա հանդեսությունը առանց քննելու ուրախ եղիր հորդ հետ իսկ եթե որ այդ խոորտին եկավ Դես է կա ինչ մեծ դրանք կա եւ ինչ անարգան քո ворթին չէ՞, ի՞նչ էրon քո ворթին, այսինքն քո եղբայրի չի։ քո ворթինի չի նշանակ մապոլինի քո ворթին։ սխալ մտածելակերպ։ այս բարին արդեն ենքան առ խառնվել իրար, որը լի չի կարող ճիշտ բաներ ասի։ եւ ընդհանրապես դուք հավատու՞մ եք որ նրան մի ուլ չեր տվել։ հմ այն հայրը որ ասում էր ինչ որ իմն է, քոնն է։ ե մի ուլ չի տրվել։ <laughs> եվ քո ստացվածքը տվեցիր նրան, որ տարավ եւ Պոլնիկների հետ գերավ։ Ոչ։ Անարակ բորթին հոր ստացվածքը չեր գերել։ Հոր ստացվածքը ուտել ոչ ոք չի կարող։ Մենք կարող ենք միայն ուտել այն բաժինը, որ վերցրել ենք եւ կերել ենք։ Ես չգիտեմ, ես անմերներից մեկը չէ։ Ես այդ բաժինը հորիզոռ վերցրել եմ եւ կերել եմ։ Եվ դա փարկասս ու որ պատար եղավ։ Պատար եղավ։ Հետ գալու տուն։ Որդյալն ի Աստված այն հոգու եւ այն գեների համար, որ նայev այս ամենի չի կողքին գա եւ գոյություն ունի մեր մեջ։ Ես չգիտեմ, իրոքսա շատ զարմանալի է, բայց այս ապրում մի գուցե յուրականջույթի մեջ լինի ժողովուրդ երբ որ մենք նայում ենք երկինք մենք չգիտենք ինչու զգացմունք ունենք մի հարազատ մի բանի ինչպես տան եւ թեեւ շատ բացատրություն չունենք բայց հասկանում ենք որ մեր գեների մեջ կա ծգտում հայական տան տան որտեղ որ ապրում է մեր սիրող հայրը այնեհակը որ կյանք է տալիս մեզ մեզանից յուրականջուրին եւ միշտ կյանք է տալիս Եվ վերջացնեմ իմ խոսքը Արաջիկ օընտացնի 4.15-ը Պողոս Առաքելյանն ասում է որտեվ կարող է որ ձեր մեջ լինի 10000 վարդապետ Քրիստոսոն բայց եթե հայր չկա Ռոման Բորնը մեր նպատակը սելի եկրեցի աստծո ժողովուրդ ոչ այն ճարը եւ ոչ այն բարին որ երկուսն էլ հավասար զոր են մահվան այլ կյանքը կյանք որը կա հորմեջ իր ընտանիքի իր ժառանգության նկատմամբ այդ հոգին թող ապրի մեզանից յորականջուի մեջ խնդրում ենք աստծո կանգնենք աղօթք